Շահիր, 3 Porsche, 3 Range, 300 iPhone 12 ու ավելին աջարաբեթում։ Ամեն օր մեկ նշանն ընտրիր անվճար։ Բարև ձեզ, եթերում 24-ի հարցազրույցն է, տաղավարում զրուցել եմ ազգային ժողովի ինքնակառավարման խմբակցության պատգամավոր Հրաչյա Հակոբյանի հետ։ Բարև ձեզ։ Ողջույն։ Շնորհակալ եմ մեզ մոտ գալու համար, պարոն Հակոբյան։ Ամենավերջին նորությամբ, ձեզ ձեր կարծիքով լավ գաղափար է այս պահին Միացյալ Նահանգներում դեսպանի հնարավոր փոփոխությունը։ Մակունցի անունն է շրջանառվում, ամեն դեպքում տիկին Մակունցն ասել է, որ հարցը դեռևս օրակարգում է եւ քննարկման փուլում։ Դե քանի հարցը քննարկման փուլում է, չեմ շտապի մեկնաբանել եւ ասել օրակարգային հարց է թե չէ, քանի որ դեռ քննարկման փուլում է, ինձ թվում է քննարկման համար օրակարգային է։ Ամեն դեպքում, երբ Միացյալ Նահանգներում նոր վարչակազմ է հաստատված, Բայդենի իշխանությունն է լինելու, ձեր կարծիքով պետք է այսօր փոխել դեսպանին, հաշվի առնելով, որ հայ-ամերիկյան հարաբերությունները այնքան էլ լավ զարգացման փուլի մեջ չեն, դա ասում են մասնակիցները, դա իմ ասածն է։ Հարցը դեռ քննարկման փուլում է, չեմ շտապի պատասխանել։ Քանի որ նորից եմ կրկնում, քաղաքական նշանակում է լինելու սա։ Չեմ կարող ասել։ Վարչապետը, ես հիշում եմ, մի հայտարարություն էր արել ժամանակին, երբ դեսպանները պիտի լինեն դիվանագետներ։ Հենց այդ համատեքստում բոլորս էլ հասկանում ենք, եթե նշանակումը լինի, ապա դա ամենայն հավանականությամբ կլինի քաղաքական, որովհետև ինչպես գիտենք, տիկին Մակունցը դիվանագետ չի։ Այնպես որ եթե լինի այդպես նշանակում, եթե լինի, եթե լինի, դեսպանները չպետք է քաղաքական նշանակում։ Հարցը դեռ քննարկման փուլում է։ Դրա համար ժամանակավորապես եմ համարում այս հարցի մասին խոսել։ Այս պահի դրությամբ։ Այո, այո։ Ամեն դեպքում ձեզ կգոհացնի, եթե Մակունցը լինի Միացյալ Նահանգներում Հայաստանի դեսպանը։ Թող քննարկումներն ավարտեն, հետո կխոսենք այդ մասին։ Պարոն Հակոբյան, ձեր իշխանությունը ինչպես վերաբերեց վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարարությանը, որը քննարկվեց վերջին մեկ շաբաթվա ընթացքում, որ արդյոք 90% ադրբեջանաբնակ Շուշին կարող է հայկական կարգավիճակ ունենալ։ Բազմիցս խոսվեց այդ մասին, այդ հայտարարության հետ կապված եղան բազմաթիվ տարանթերցումներ, բազմաթիվ այլակեր մեկնաբանություններ, հայտարարությունը արվել էր շատ կոնկրետ, շատ հստակ, խոսվել էր այն մասին, վարչապետը ասել էր, որ եթե, այսինքն ի պատասխան հա Նայրա Զորաբյանին, նա ասել էր, որ եթե մենք պետք է որքանով չեմ սխալվում, բառացի չեմ կարող ասել, եթե պետք է առանց Շուշին հանձնելու պատերազմը կանգնեցնեինք, ապա պետք է համաձայնվեինք այն տարբերակին, որ Շուշի պետք է վերադառնային ապրելու 90% ադրբեջանցիներ, այսինքն Շուշին նախկինում, Շուշում նախկինում ապրել են 90% ադրբեջանցիներ, ինչքան էլ որ Շուշին եղել է եւ կա հայկական բնակավայր, բայց մենք արդյոք կարող ենք ապահովել Շուշի մնացած հայերի անվտանգություն եւ մնացած այլ խնդիրներ, երբ Շուշիում կապրեն 90 եւ ավել տոկոս ադրբեջանցիներ։ Հարցը դա է եղել, միայն ավել ոչինչ չէ։ 90%-ով ադրբեջանա բնակ ժամանակին լինելով արդյոք Շուշին իր հայկական կարգավիճակը կորցրել, այսինքն դուք նշում եք, որ միգուցե տարընթերցում է եղել վարչապետի հայտարարությամբ, բայց արդյոք վարչապետը ինքը կասկածի տակ չէր դնում Շուշիի հայկական լինելու հանգամանքը։ Ոչ։ Այդ դեպքում ինչու հենց այդ ուղղությամբ տարվեցին բոլոր մեկնաբանությունները։ Ես ասացի, դա եղել է Նայրա Զորաբյանի հարցին ի պատասխան, որ հնարավոր էր արդյոք կանգնեցնել պատերազմը առանց Շուշին տալու, եւ վարչապետը պատասխանել է, որ հնարավոր էր, եթե համաձայնենք այն պայմանին, որ պետք է Շուշի վերադառնային 90 եւ ավել տոկոս ադրբեջանցիներ։ Եվ պետք է Շուշին բնակել, կարծում եմ բոլորս ենք խնդիր տեսնում դրանում։ Շուշայի քաղաքապետը օրինակ նշում է, անգամ եթե նախկինում այդտեղ բնակեցված ադրբեջանցիները վերադառնային, միևնույնն է, մենք այսօր ունենք Շուշի, որտեղ բնակվում են հայեր։ Հետևաբար նրանք չէին գալու եւ հայերին իրենց տներից չէին հանելու։ Մենք որքանով ենք, ինչ կանխավարկածից ելնելով ենք մտածում, որ բոլոր ադրբեջանցիները հետ էին վերադառնալու իրենց տները։ Եթե նման իմ կարծիքով, եթե նման նախապայման է դրվում, որ պետք է ադրբեջանցիները վերադառնան Շուշի, ես վստահ եմ, որ կապահովեին նրանք այդ վերադարձը ադրբեջանցիների դեպի Շուշի։ Ավելի լավ չէր լինի այդ դեպքում թեկուզ պահպանել մեր վերահսկողությունը Շուշիի նկատմամբ, անկամ այդ պայմանով։ Ես խիստ կասկածում եմ եւ վստահ եմ, որ տարբեր խորհրդակցությունների արդյունքում է այդ որոշումը կայացվել, որ հնարավոր կլիներ այդ պայմաններում պահպանել օրինակ Շուշիում ապրող մեր հայերի անվտանգությունը։
Պարոն Հակոբյան, նման հայտարարություններից հետո, մասնավորապես այդ վերջին հայտարարությունից հետո, մամուլը անընդհատ գրում է կամ տարբեր շրջանակներ անընդհատ մեկնաբանություններ են տալիս, որ այս հայտարարությունները ցույց են տալիս, որ այս իշխանությունները ամեն դեպքում հայկական շահերը չեն սպասարկում։ Գիտեք, արդեն ծիծաղելի են այդ հայտարարությունները, որովհետև այդ հայտարարություններն արվում են միայն մեկ նպատակով եւ մի քանի ուժերի կողմից, ովքեր ուղակի իրենք իրենց շահն են սպասարկում, իրենք իրենց շահն են ուզում սպասարկել, իրենք ուզում են գալ իշխանության, որպեսզի իրենց շահը սպասարկեն։ Միայն այդ մարդիկ են, այդ ուժերն են այդ հայտարարություններն անում եւ միայն մեկ նպատակով, որպեսզի գան իշխանության եւ իրենք իրենց ունեցվածքի անվտանգությունը ապահովեն, իրենք իրենց չգիտեմ, միլիոնների իրենց կյանքի, այսպես ասած, ոչ թե անվտանգությունը, այլ խուսափեն տարբեր դատավարական գործընթացներից, միայն այդ նպատակով են արվում։ Այդ թեզը հնացած չէ այլևս, մենք 2.5 տարի խոսում ենք դրա մասին, յուրաքանչյուր բան փորձում ենք բացատրել հենց այդ դիտակետից, թե մենք հիմա ո՞ր թեզի մասին ենք խոսում, մենք խոսում ենք, որ նախկինները ամեն ինչ անում են հետ գալու եւ իրենց ունեցվածքը պահելու, դատական գործերից խուսափելու, ովքեր են այդ հայտարարությունները անում։ Ես այդ թեզը առաջ չբերեցի, ես ձեր հարցին պատասխան, որ անում են հայտարարություններ այս կոնտեքստում, որ դուք հայկական շահի չեք սպասել։ Այո, ես ասում եմ, թե ովքեր են անում այդ հայտարարությունները, ընդամենը։ Խնդիրն այն է, որ միայն 17-ը կամ խորհրդարանական ուժերը չէ, որ դուք որպես լրագրող, ինչպես եք եւ որպես քաղաքացի, դուք ինչպես եք կարծում, այսօրվա իշխանությունը հայկական շահը սպասարկում է, թե չի սպասարկում։ Պարոն Հակոբյան, կարծում եմ այս դեպքում իմ պատասխանը այնքան անհրաժեշտ չէ, որքան օրինակ իշխանության, ընդդիմության եւ նաեւ նրանց, ովքեր որ կապ չունեն երկուսի հետ։ Այսինքն դրա մասին խոսում են, ձեզ մեղադրում են ոչ միայն ընդդիմադիրները, դրա մասին խոսում են տարբեր ոլորտների մասնագետներ անգամ։ Նրանք, ովքեր որ նույնիսկ ժամանակին ձեզ էին սատարում, հիմա որևէ կերպ չեն արդարացնում որևէ քայլ, որը արվում է այս իշխանության կողմից։ Ես կխնդրեմ, որպեսզի դուք մի հարցում կազմակերպեք եւ փողոցում մոտենաք ուղղակի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին եւ հարցնեք, արդյոք այսօրվա իշխանությունները սպասարկում են Հայաստանի Հանրապետության շահը, թե չեն սպասարկում, որպեսզի պատկերը ավելի հստակ լինի, թե չէ մի քանի քաղաքական ուժեր, մի քանի, չգիտեմ, ինչ կազմակերպություններ կարող են լինել դրանք, անեն նման հայտարարություններ, դրա վրա հիմնվել կարծում եմ չարժը։ Դուք ինչպես եք հասկացել կամ ինչպես եք գնահատում վարչապետի մեկ այլ հայտարարություն, որ այս ծավալի գերիներով գերիներ նոյեմբերի 9-ից հետո չի վերադարձվել Հայաստանի Հանրապետություն, ինչ դեր ինչի հետ համեմատում վարչապետը։ Ընդամենը նորից ի պատասխան ընդդիմադիր գործիչների հարցադրման, որ ոչ մի քայլ չի արվում, որպեսզի գերիները վերադառնան, վարչապետը ասաց, որ ի հակադրում են այդ հարցապնդման, մարտանշեց այդ գերիների վերադարձը եւ ասաց, որ այս ընթացքում չի եղել նման ծավալով գերիների վերադարձ, չնայած կարծեմ նաեւ նշեց, որ նաեւ չեն եղել այս ծավալով գերիներ այս ընթացքում, բայց միևնույնն է, աշխատանք արվել է եւ գերիները վերադարձել են, չնայած նորից իցավ բոլորիս ունեն գերիներ Ադրբեջանում։ Ձեզ ամեն դեպքում մեղադրում են, որ դուք չեք կարողանում գերիների հարցը լուծել, դուք չեք ընդունում, որ հարցը իսկապես լիով ինչի լուծվում, նաեւ իշխանության մեզ մեղադրում էին մինչեւ այս 44 գերիների վերադարձը, որ մենք որևէ բան չենք անում եւ չենք կարողանում գերիներին վերադարձնել, եւ մենք վերադարձեցինք Փառք Աստծո այս 44 մեր հայրենակիցներին, մինչ այդ ասում են, որ որևէ բան չի արվում եւ տեղից չի շարժում, բայց բազմիցս ասվել է տարբեր հարթակներից, տարբեր մակարդակներով, որ գերիների հարցը բավականին նուրբ զգայուն թեմա է եւ չարժե գերիների հարցը սարքել քաղաքական շահարկման թեմա, տարբեր ուժեր, տարբեր ընդդիմադիր քաղաքական գործիչներ եւ քաղաքական խմբակներ։ Երբ նշվում է, որ հարցը ամենակարևորն է ու բացառապես սրանով պիտի զբաղվել, դա նշանակում է քաղաքական շահարկում են անում այո, հարցը։ Այո, այո, որովհետեւ ես քիչ առաջ արդեն ասացի, բավականին նուրբ թեմա եւ պետք չի այդպես վերցնել եւ հրապարակային հայտարարություններ անել, որովհետեւ մենք խանգարում է, այսինքն գործընթացին ինչ է լինում։ Միգուցե խանգարի, միգուցե այդ հայտարարությունների վրա հիմնվելով այդ հարցը
ձգձգվի։ Ես կարծում եմ անգամ հիմա մեր այս խոսակցությունը գերիների հետ կապված ոչ այդքան տեղին է, որովհետև մենք չպետք է երկար խոսենք այս մասին, որովհետև նրանց անվտանգության հարց գոյություն ունի։ Եվ չարժե, որ մենք եթերից երկար քննարկենք, թե ինչը կարող է վնասել, ինչը կարող է չվնասել, ինչը կօգնի նրանց վերադարձին, ինչը նրանց ավելի անվտանգ կսարքի։ Ես չեմ կարծում, որ դա ճիշտ է հրապարակային այսպիսի քննարկում ձեռնարկել։ Պարոն Հակոբյան, վարչապետը որպես բանակցող իզորու չէ ներկայացնելու Հայաստանի Հանրապետության շահը, պնդում է ընդդիմությունը, ոչ միայն արտախորհրդարանական, այդ թվում նաև խորհրդարանական։ Այդ դեպքում ինչու է նա բանակցում։ Ես մի առիթ ունեցա ասելու, եւ հիմա էլ ձեր եթերում նույնպես խոսեմ այդ մասին, ինչ ասել է ընդդիմություն, այսօրվա ընդդիմությունը։ Ես ամենայն հարգանքով մի քանի ընդդիմադիր քաղաքական գործիչների եւ մի քանի ընդդիմադիր կուսակցություններ կամ այլ անդամներ կլինեն, այսօրվա այդ ընդդիմությունը, ովքեր որ նմանատիպ հայտարարություններ են անում, իրենք մեծապես գրավել են ընդդիմադիր դաշտը ամբողջությամբ, այդ 16 կուսակցությունները, նախկինում 17, հիմա արդեն 16, նրանք գրավել են այդ դաշտը եւ նրանք չունեն լեգիտիմություն, ընդդիմության լեգիտիմություն, որովհետեւ ամեն իմ խորին համոզմամբ, ինչպես իշխանությունը պետք է լինի լեգիտիմ, այդպես էլ ընդդիմությունը պետք է լինի լեգիտիմ եւ խոսի ժողովրդի անունից, տեղ ունենա խոսելու ժողովրդի անունից։ Իսկ մի ուժ, ով տարբեր որակումներ է տալիս Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հասցեին, մի հարթակ, որտեղ որ հավաքվում են այդ ուժերը, այդ հարթակից հնչում են վիրավորական արտահայտություններ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հասցեին, կարծում եմ այդ ուժը, այդ հարթակը, այդ հրապարակը չի կարող ներկայացնել, չի կարող խոսել իշխան Հայաստանի Հանրապետության քաղաքացու։ Այնպես որ այդ հայտարություններ անողների մեծ մասը այդ մարդիկ են, ովքեր որ պարզապես չեն կարող խոսել Հայաստանի Հանրապետության քաղաքացու անունից։ ԲՀԿ-ն ու ԼՀԿ-ն կարող են, իրենք ստացել են այդ մանդատը, նրանք իրենք են ասում են, որ վարչապետը չի կարողանում բանակցել, որովհետև պարտված։ Իսկ ԲՀԿ-ի պատգամավորներից ի՞նչ տիպի հայտարարություններ ենք լսել։ Ովքեր են Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, ի՞նչ չպետք է անեն, ինչի իրավունք չպետք է ունենան որոշ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ Այդ մարդկանց արած հայտարարությունները, այդ մարդկանց այդ քաղաքական ուժի հայտարարությունները մենք համարենք, որ դա իշխան Հայաստանի Հանրապետության քաղաքացու է արվում, երբ որ նրանք առանց թաքցնելու անթակույց հայտարարում են, որ եթե իրենք լինեն իշխանության, եթե պետք լինի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մի մասին կզրկեն ընտրելու իրավունքից, իրենք իրավունք ունեն խոսելու Հայաստանի Հանրապետության քաղաքացիների անունից, ես չեմ համարում այդպես։ Հիմա տեսեք, պարոն Հակոբյան, ես ընդդիմության որևէ ներկայացուցիչ չեմ, բայց ես հասարակ քաղաքացի եմ, մի կողմ եմ դնում անգամ, որ ես լրագրող եմ, Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ, եւ ինձ հետաքրքիր է հարցը։ Եթե մեր երկրի վարչապետ ասում է, որ մեզ համար այս պահին թիվ 1 օրակարգը գերիների հարցն է, գնում է Մոսկվա ու առանց հարց լուծելու հետ է վերադառնում, ես որպես քաղաքացի իրավունք ունեմ ասելու եւ հարցնելու, թույլ տվեք ավարտեմ, ինչու վարչապետ Նիկոլ Փաշինյանը հարցը չլուծեց եւ արդյոք ինձ մոտ կասկած կարող է առաջանալ, որ իսկապես նա իզորու չէ ներկայացնելու կամ լուծելու այն օրակարգը, որը դրվել է։ Ներողություն, բայց հենց Մոսկվայում հենց վարչապետ Նիկոլ Փաշինյանը ֆիքսեց, որ այս հարցը օրակարգում է։ Համաձայն եմ, հարցը չլուծվեց, բայց հարցը օրակարգից դուրս չեկավ։ Այսինքն մենք հիմնվենք միայն նրա վրա, որ հարցը օրակարգում է, դա արդեն հաղթանակ է։ Չէ, ես չեմ ասում դա հաղթանակ է, բայց դուք պնդում եք, որ գնաց Մոսկվա այդ հարցով եւ այդ հարցը չլուծվեց, բայց ես չեմ ասում չլուծվեց եւ այդ հարցի թեման փակվեց, այդ հարցը քննարկման փուլում է եւ այդ հարցը մնում է առաջնահերթ
մեր օրակարգում։ Վարչապետը կարող է բանակցել այլ հարցերում։ Վարչապետը բանակցում է այլ հարցերում, երբ որ ընդդիմությունը ասում է, որ դուք չեք կարող բանակցել, մենք պատասխանում ենք, իսկ ով կարող է բանակցել։ Իրենք ասում են, մեր ներկայացուցիչ է, այսինքն որ չլինի պարտության սիմվոլը։ Ով է ընտրել այդ ներկայացուցիչին։ Նրանք վարչապետին անվանում են պարտության սիմվոլ։ Ներողություն, ով է ընտրել այդ ներկայացուցիչին։ Վարչապետը հրապարակային առաջարկեց այդ մարդկանց գնալ արտահերթ խորհրդարանական ընտրությունների, որպեսզի Հայաստանի Հանրապետության քաղաքացին ընտրի իր ներկայացուցիչին այդ բանակցություններում։ Իրենք չհամաձայնեցին։ Իրենք ասացին, ոչ, մենք չենք ուզում լսել, ինչ կարծիք ունի այս ամենի մասին Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Մենք եկեք փակվենք սենյակներում, ինքներս որոշենք, ով կգնա այդ բանակցություններին, ով կներկայացնի մեր երկիրը այդ բանակցություններում, եւ մենք չհամաձայնվեցինք դրան։ Մենք ասացինք, ոչ, Հայաստանի Հանրապետության քաղաքացին պետք է որոշի, այլ ոչ թե մենք փակվենք սենյակներին եւ մեր ներսում որոշումներ կայացնենք։ Չեն գնում արտահերթի, իրենք հստակ բացատրությունն ունեն, որովհետեւ իրենք չեն ուզում, որ ներկայացող իշխանությունը կազմակերպի արտահերթ ընտրությունները, եւ միևնույն ժամանակ նշում են, որ այս պահին արտահերթ ընտրությունների գնալը շատ ավելի վտանգավոր է, որովհետեւ ասում են, որ կա լարվածություն, եւ չի բացառվում, որ կարող են անգամ միջադեպեր լինել, որի պատասխանատվությունը կամ այս կամ այն կողմի ուսերին ամեն դեպքում։ Իշխանության ուսերին է լինելու։ Իշխանության ուսերին են։ Եթե բախումներ լինեն, այո, այսինքն այդ դեպքում ինչպես գնալ արտահերթ։ Իրենք չեն ուզում, իրենք չեն ուզում այդ պատճառներով, իսկ մենք չենք ուզում մեկ պատճառով։ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը ձևավորում է Հայաստանի Հանրապետության քաղաքացին, դա ֆիքսվել է 2018 թվականին, եւ մենք համենայն դեպս մեր իշխանությունը ամեն ինչ անելու է, որպեսզի բացի մեր իշխանության ժամանակահատվածում մեր իշխանության հեռանալուց հետո նույնպես Հայաստանի Հանրապետության քաղաքացին ձևավորի իշխանություն։ Մենք այլևս այլ տարբերակ երրորդ ճանապարհ չունենք։ Մենք ասում ենք հետևյալը. առանց Հայաստանի Հանրապետության քաղաքացու հետ հաշվի նստելու չպետք է Հայաստանի Հանրապետությունում ձևավորվի իշխանություն։ Մենք պետք է իմանանք, լսենք, հաշվի առնենք Հայաստանի Հանրապետության ամեն մի անձի քվեն, ամեն մի անձի ձայնը։ Պարոն Հակոբյան, ինչ կլինի, եթե մյուսները կազմակերպեն ընտրությունը, կրկին ընտրություն են, այսինքն կրկին քաղաքացիներն են ընտրելու։ Բայց այսինքն այստեղ ընտրությունների գնալու խնդիրը չէ, այլ մի կողմն ասում է, դուք չպետք է կազմակերպի, մյուս կողմն ասում է, դուք չպետք է կազմակերպեք։ Ո՞վ կազմակերպի։ Նրանք, ովքեր որ ուզում են ժամանակավոր կառավարություն ձևավորել, նորից ինչ-որ մի ժամանակից հետո գնալ արտահերթ ընտրությունների։ Ժամանակավոր իշխանություն։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ուզում են, որ ժամանակավոր վարչապետ լինի մի մարդ, ով բոմժ է անվանում Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, ով մի մասին անասուն է անվանում։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կարծիքը հաշվի առնում են, թե իրենք այդպես երկու ոտը դնում են մի կոշիկ, ասում են, ուզում ենք մենք լինենք ժամանակավոր վարչապետ եւ մեր օրոք ներողություն, պարոնակ, այդպես չի լինի։ Ինչու ամեն դեպքում անարդյունք մնացին վարչապետի բանակցությունները արտահերթի գնալու։ Անարդյունք։ Այսինքն ընդդիմություն ամեն դեպքում չհամաձայնեց։ Այո, շարունակվելու է։ Ընդդիմությունը չհամաձայնեց, դրանով իսկ ցույց տվեց, որ ինքը ընդդիմությունը համարում է չկայացած արտահերթ ընտրություններում իրեն պարտված, որովհետև եթե կայանային այդ ընտրությունները, իրենք համարում են, որ իրենք պարտվելու են այդ ընտրություններում։ Եթե վերցնենք հակառակը, նրանք վստահ լինեին, որ նրանք հաղթելու են այդ ընտրություններում, նրանք կհամաձայնեին գնալ արտահերթ ընտրությունների։ Նրանք արդեն իսկ իրենց համարել են պարտված եւ մերժել են մեր առաջարկը։ Գուցե իշխանությունն էլ հենց այդ կանխավարկածից ելնելով է առաջարկել գնալ արտահերթ ընտրությունների, վստահ լինելով, որ նրանք կարող են ունենան նաև կասկած, որ իրենք կարող են ընտրվել։ Իշխանությունը բաց առաջարկի արել. Եկեք գնանք արտահերթ խորհրդարանական ընտրությունների։ Եթե վստահ եք ձեր ուժերի վրա, որ դուք կարող եք այս ձեր արած հայտարարությունները, որ բանակցողը չի կարող շարունակել բանակցել, որ պարտության խորհրդանիշը Հայաստանի Հանրապետության այսօրվա վարչապետը, գնացեք մարդկանց համոզեք, որ
այո, վարչապետը չի կարող այլևս շարունակել բանակցել, եւ ձեր թեկնածուն այն անձն է, ով կկարողանա բանակցել, եւ մասնակցեք ընտրություններին, եւ խնդրեմ, կարող եք նաեւ հաղթել այդ ընտրություններում եւ ունենալ ձեր բանակցողը, բայց նրանք դա մերժեցին, հետեւաբար նրանք արդեն իսկ իրենց համարեցին պարտված այդ ընտրություններում։ Պարոն Հակոբյան, Մարուկյանը, ով բանակցել էր այս ընտրությունների հետ կապված վարչապետի հետ, մասնակցել էր բանակցություններին, պնդում էր, որ իրեն առաջարկել են հուշագիր ստորագրել կամ խոսք տալ, որ եթե վարչապետ Փաշինյանը հրաժարական ներկայացնի, որևէ թեկնածու, այս դեպքում ինքը որպես վարչապետի թեկնածու չի առաջադրվելու։ Ինչ վախեր կան իշխանության մեջ, որ վարչապետի հրաժարականից հետո որևէ մեկը կարող է վարչապետի թեկնածու առաջադրել։ Իշխանության մեջ վախեր չկան։ Ուղղակի դա այդպես, հա, նախորդ անգամ էլ նույնը տեղի ունեցավ, հա, Բարգավաճ Հայաստանի հետ եղավ այդ հուշագիրը, այնպես որ դա վախի մասին չի խոսում, դա խոսում է, որ բոլորով ունենք համաձայնություն գնալու արտահերթ խորհրդարանական ընտրությունների, մենք եկել ենք այդ համաձայնության, դա մի հուշագիր է, որը Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ի ցույց է դրվում, ասելու, որ այս երեք ուժերը եկել են ընդհանուր համաձայնության գնալ արտահերթ խորհրդարանական ընտրությունների, ընդամենը այդքան։ Մարուկյանն օրինակ ասում էր, որ օրինակ իմ քայլական որոշ պատգամավորներ կարող են նաև իր վարչապետության օգտին քվեարկել, եւ դա է նաև իշխանության մեջ անհանգստությունը, որ եկեք խոսք տվեք, որ դուք վարչապետի թեկնածու չեք առաջադրվելու, որովհետեւ նշածս հանգամանք կա։ Եթե ցանկություն ունեին գնալ արտահերթ խորհրդարանական ընտրությունների, ինչու օրինակ չհամաձայնեցին ստորագրել այդ հուշագիրը։ Հիմա ինչ մեկնաբանություններ կանեն, ինչպես դա կներկայացնեն, դա իրենց տեսակետն է, դա իրենց մոտեցումն է, ես չմեկնաբանեմ։ Եթե շատ հստակ, շատ կոնկրետ ուզում էին, վստահ էին իրենց ուժերի վրա, կար քաղաքական կամք գնալ արտահերթ խորհրդարանական ընտրությունների, ինչու չստորագրեցին այդ հուշագիրը։ Վստահություն ունեք, որ իմ քայլականները չէին քվեարկի նրան օգտին։ Ես իմ ներսում ունեմ այդպիսի համոզմունք, դա իմ ներքին համոզմունքն է։ Թիմը ամբողջական է հիմա։ Այո։ Թիմից անդամները, որոնք դուրս եկան ոմանք ազատ պատգամավորի կարգավիճակ ձեռք բերեցին, ձեզ համար ընդունելի է այդ քայլը, թե ոչ։ Ոչ։ Ինչու։ Ժամանակին, երբ Մարուկյանի թիմից էին մարդիկ դուրս գալիս, իշխանական որոշ ներկայացուցիչներ ասում էին, դե ազատ կամք է, պատգամավորի իրավունք ունի իր խղճին եւ տարբեր իրավիճակների հետ գործ ունենք։ Տարբեր իրավիճակների հետ գործ ունենք, որովհետեւ թիմում եղել են տարբեր տեսակի խոսակցություններ մեր քննարկումների ժամանակ եւ հնչել են այնպիսի արտահայտություններ, որ այդ արտահայտություններից հետո ինձ համար անընդունելի է այդ մարդկանց վարքագիծը։ Անընդունելի է, որովհետեւ մեկ մանդատ եք ստացել, թե ինչպես ասում էին ուսապարկերի օրինակը, ավելին չմեկնաբանեմ, ավելին չմեկնաբանեմ, թիմի ներսում մեր ֆրակցիայի քննարկումների ժամանակ եղել են հայտարարություններ, ինչպես նաև այդ մարդկանց կողմից, այդ մարդկանցից ոմանց կողմից, որ հետագայում իրենց այս քայլը ինձ համար անընդունելի է, եթե նրանք այլ հայտարարություններ առած լինեին նրանցից ոմանք, եթե առաջ չլինեին գոնե այս հայտարարությունները, միգուցե համարեի, որ լավ, ենթադրենք նորմալ է։ Պարոն Հակոբյան, մի քանի հարցի վերաբերյալ, որոնք պատերազմից հետո շրջանառվել են, կուզեի եւս մեկ անգամ ձեր մեկնաբանությունը լսել։ Պատերազմից հետո շատ քննադատվեց, թե ինչու վարչապետի տիկինը պիտի պատերազմական օրերին հրամանատարական կետում լիներ, եթե նա զինվորական գործի հետ որևէ կապ չունի։ Առաջին հերթին դուք դա ճիշտ եք համարում, թե ոչ։ Վարչապետի տիկինը գտնվել է Ստեփանակերտում։ Միգուցե նաև գտնվել է, ես տեղեկություն չունեմ, դա տարբեր մամուլում հրապարակված է։ Ամեն դեպքում վարչապետն ասաց բարոյական աջակցություն ցուցաբերելու նպատակով նա եղել է, նշանակում է հաստատվել, որ նա եղել է այդտեղ։ Այո, նաև Ստեփանակերտում եղել է, հրամանատարական կետերում տեղեկություն չունեմ, իրենց նախկին սպա, նախկին սպաչը, նախկին բարձրաստիճան պաշտոնյալը նաև գեներալի կոչում ունի, ինքը խոսեց այդ մասին եւ ասեց, որ որևէ
մարտավարական, ռազմավարական, հա, պլանավորման վարչապետի տիկինը չի մասնակցել, եթե անգամ եղել է այդ շտաբում, այո, եղել է, չգիտեմ, ձեր կարծիքով նրա լինելը ճիշտ է թե սխալ։ Ես նորից եմ ասում, եղել է Ստեփանակերտում իմ ունեցած տեղեկություններով, եղել է ապաստարաններում եւ եղել է այո բարոյական աջակցություն, բարոյական, այսպես իր ներկայությունով ընդամենը իցույց դնելու, որ Հայաստանի Հանրապետության վարչապետի տիկինը, վարչապետի ընտանիքի անդամը այս բարդ իրավիճակում ռմբակոծվող Ստեփանակերտում է։ Հետևաբար դա կարծում եմ քիչ բան չի աջակցության, բարոյական աջակցության համար։ Դուք կարծում եք, որ դա անհրաժեշտ է եղել այս դեպքում։ Բարոյական աջակցություն ցուցաբերելը։ Կարծում եմ, այո, որովհետև ներողություն նույն, իսկ ինչու չեն խոսում, որ ազգային ժողովի պատգամավորներ, կին պատգամավորներ նույնպես եղել են Ստեփանակերտում։ Այդ նույն նպատակով այցելել ապաստարաններ եւ բարոյական աջակցություն ցույց տալ։ Ինչու այդ մասին չի խոսվում, այլ խոսվում է միայն վարչապետի տիկնոջ այցելության մասին։ Բազմաթիվ պատգամավորներ այդ ընթացքում պատերազմի կին պատգամավորներ եղել են Ստեփանակերտում, հանդիպումներ ունեցել Արցախի ազգային ժողովի գործընկերների հետ։ Ինչու այդ մասին չի խոսվում, այլ խոսվում է միայն այդ վարչապետի տիկնոջ այդ այցի մասին։ Մեկ անգամ եւս պարզաբանեք, Աննա Հակոբյանը ինչու էր գնացել Մոսկվա, այն էլ անվտանգության աշխատակիցների ուղեկցությամբ։ Աննա Հակոբյանը մասնավոր այցով էր գնացել Մոսկվա։ Գնացած հարցերով դիմեք Աննա Հակոբյանի օգնականին կամ ասում են քաղաքացիություն ստանալու հարցով է այնտեղ եղել։ Կարճ պատասխան եմ, սուտ են ասում։ Ինչու են ստում։ Որովհետև իրենք սիրում են ստել, որովհետև իրենք միշտ ստում են, որովհետև իրենք սա ինչ հարց է, որ կարող են ստել եւ որից կարող են հասկան որևէ բան շահել, ինչու։ Վայ։ Ուրեմն որ իրենք ստում են ասելով, որ Աննա Հակոբյանը գնացել է Մոսկվա, որ քաղաքացիություն ստանա, դա ոչինչ է իրենց համար։ Ոչ, դա մի մեծ աժոտաժ է, որ այ տեսեք համակարգի աշխատողներ, Նիկոլ Փաշինյանի տիկինը գնացել է Մոսկվա, տուն է գնում, չգիտեմ, քաղաքացիություն է ստանում, նրանք պատրաստում են հեռանալ, հա։ Եկեք այդքան միամիտ չլինենք, ասենք ինչ օգուտ ունեն ստելով։ Հիմա մակունցի համար են ասում, ասում են, որ վարչապետ իր հյուրայիններին փորձում է տեղավորել երկրից դուրս որևէ տեղում, որպեսզի հետագայում, եթե ըստ իրենց որևէ քրեական գործ բացվի կամ պատասխանատվության հարց առաջանա, նրանք ապահովված լինեն։ Այս մարդիկ ուղղակի ստախոս են։ Դա մի քանի անգամ բազմիցս արձանագրվել է փաստերով։ Նրանք գրում են, ասում են, գնացել է տուն գնելու, այնինչ որևէ տան թեմա չի եղել, նրանք գրում են գնացել է քաղաքացիություն ստանալու, չի եղել, նրանք գրում են Աշոտ Փաշինյանը այնտեղ է եղել, այն պարագայում, երբ որ Աշոտ Փաշինյանը Երևանում իր տանը նստած էր այդ պահին։ Սրանք ստեր են, որ այդ մարդկանց կողմից դրվում են շրջանառության մեջ տարբեր նպատակներով։ Հետևաբար կարող ենք, չէ, ֆիքսել այլևս, որ որոշ մարդկանց ասացներ արժանահավատ չեն, որովհետև այդ մարդիկ իրենք արդեն ստախոս են։ Ամփոփենք զրույցը, դուք մեր կորցրած տարածքները հետ բերելու ինչ ճանապարհ եք տեսնում։ Ձեր գործընկերն օրինակ հետադիմական է համարում դա պատերազմի միջոցով հետ բերելը։ Ես կարող եմ մեկ բան ասել, ինչ իրավիճակ ուզում է լինի, ինչպիսի իրավիճակում, որ մենք կհայտնվենք հետագայում, մենք այսօրվանից սկսած մենք պետք է լինենք ուժեղ հարուստ պետություն, ուժեղ բանակ ունենանք, հարուստ տնտեսություն, հզոր սպառազինություն եւ այդպես շարունակենք ապրել, թե հետագայում ինչ կլինի, կորոշի ապագան, բայց այն որ յուրաքանչյուր պարագայում, թե մենք գնանք խաղաղության, թե գնանք պատերազմի, թե ինչ հեռանկար էլ ունենանք, ակնհայտ է որ մենք պետք է ունենանք հարուստ, հզոր, ուժեղ բանակ ունեցող պետություն։ Ամեն դեպքում ձեր կարծիքը ո՞րն է, մեր կորցրած տարածքների հետ պետք է հաշտվենք, թե դրանք պիտի հետ բերենք։ Այս պահին իշխանությունը դուք եք, ինչ ռազմավարություն դա ժամանակը ցույց կտա։ Ես կարող եմ
շատ մեծ ցանկություններ ունենալ տարածքներ հետ բերելու, բայց նորից եմ ասում, այդ ամենի համար մեկ այլ քաղաքացի միգուցե ունենա կամ մեկ այլ իշխանություն, երբ որ գա իշխանության, միգուցե ունենա ավելի խաղաղ կյանք ապահովելու տեսլական, միևնույնն է, ես վստահ եմ մեկ բանում, թե խաղաղության, թե պատերազմի, թե տարածքների հետ բերելու համար, մենք պետք է ունենանք հարուստ հզոր պետություն, ուժեղ բանակ։ Շնորհակալ եմ զրուցակիցս, ազգային ժողովի իմ քայլը խմբակցության պատգամավոր Հրաչյա Հակոբյանն է։